Երկիրն այսօրի հիմնական թողարկումն է եթերում, ես Ալիսա Մելքոնյանն եմ, բարի երեկո։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցած կարևոր իրադարձությունները ես եւ իմ գործընկերներն առանձնացրել ենք ձեզ համար եւ առաջարկում ենք դիտել մեր եթերում։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի ընկալումները ժամանակ առ ժամանակ փոփոխության են ենթարկվում։ Երակողմ հայտարարության 9-րդ կետը վերաբերում է տարածաշրջանում տրանսպորտային ուղիների ապաշրջափակմանը։ Տրանսպորտային ուղին, որը պետք է ապաշրջափակվի, Ադրբեջանն անվանում է Զանգեզուրի միջանցք, իսկ Հայաստանն էլ պնդում է, որ պատրաստ է միայն ճանապարհ տրամադրել և ոչ երբեք միջանցք։ Այդ ճանապարհի վերահսկողության վերաբերյալ էլ Փաշինյանը հակասական մեկնաբանություններ է արել։ Նա նախ նշում էր, որ երկկողմ հայտարարության որևէ կետ չկա, ըստ որի Ռուսաստանը պետք է որևէ բան վերահսկի։ Այնուհետև հայտարարեց, որ ճանապարհը կարող է վերահսկել մասնավոր պահնորդական ծառայություն, իսկ ԿՊԱ-ականների հետ վերջին հանդիպման ժամանակ էլ հայտարարել է, թե Ռուսաստանը կարող է մոնիթորինգ իրականացնել այդ ճանապարհին, իսկ թե դա ինչ է նշանակում, գիտի միայն ինքը Փաշինյանը։ Այդուհանդերձ ազգային ժողովի նախին պատգամավոր Արման Աբովյանից հետաքրքրվեցին, թե ինչ է մոնիթորինգ և ինչպես է ստացվում, որ Նիկոլ Փաշինյանը այսպիսի հակասական հայտարարություններ է անում։ Աբովյանի խոսքով Ռուսաստանն ու Իրանը երբեք միջանցքային տրամաբանությունը առաջ չեն մղել։ Նիկոլ Փաշինյանն էր զարգացնում խոսույթ, թե իբր Ռուսաստանը միջանցքի կողմնակիցն է։ Ինչ վերաբերում է անմիջապես նոյեմբերի 9-ի փաստաթղթի դրույթներին, ապա յուրաքանչյուրին խորհուրդ կտամ կարդալ ինչ է այնտեղ գրած։ Ոչ թե գրված է, որ միջանցքի վրա վերահսկողություն պետք է ունենան ռուսական հատուկ ծառայությունները, տվյալ դեպքում Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայության սահմանային զորքերը, այլ պետք է անմիջապես մուտք ու ելքեն ու պայմանական ռուս սահմանապահներ լինեն, այսենց ասենք, որոնք ոչ մի առնչություն չունեն թե մաքսային գործառույթների հետ, թե ապրանքների ներսու դուրսի հետ, ընդհանրապես։ Աբովյանի խոսքով Ռուսաստանն ու Իրանը ձգտում են թույլ չտալ, որպեսզի ձևավորվի տրանստուրկական միջանցքի գաղափարը, ինչը կբերի մեզ Թուրանի ձևավորմանը։ Աբովյանը թերահավատ է, թե Նիկոլ Փաշինյանը հասկացել է, որ պետք չէ այս հարցում Թուրքիային ու Ադրբեջանին աջակցել, այլ պարզապես վախենում է Ռուսաստանի ու Իրանի հետ արճակատվել։ Փաշինյանը հասկանում է, որ ինքը գնում է ուղղակի արճակատման ռուսների իրանցիների հետ։ Այդ արճակատման պարագայում տալիս են իրեն արևմուտքը կամ նույն Թուրքիան եւ Ադրբեջանը երաշխիքներ։ Ոչ, չեն տալիս ու չեն էլ կարա տան, որովհետեւ երաշխիքները տալու պարագայում ապա իմաստը կորում է, տրամաբանենք, չէ, անմիջապես միջանցքային այդ գործառույթներին։ Եվ այո, այդ հայտարարությունը կրկին միտված է այս իշխանության, զուտ իշխանություն պահպանելու նպատակով։ Միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանի խոսքով նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության 9-րդ կետում հստակ նշված է, որ Ռուսաստանը այդ ճանապարհին սահմանապահ ծառայություն է իրականացնելու, այսինքն մոնիթորինգի մասին ոչինչ չկա գրված։ Հերթական անգամ փորձ է արվում այնպես անել, որ արևմուտքն էլ կարծես չվիրավորվի, և արևմուտքին փորձում են ցույց տալ, որ դե ծառայություն չի լինելու, ուղղակի մոնիտորինգ է լինելու, այսինքն դիտարկում է լինելու, բայց այդպիսի բան չկա նշած նոյեմբերի 9-ին։ Բալասանյանի խոսքով Փաշինյանը կամ լավ չին թերցել նոյեմբերի 9-ի հայտարարությունը, կամ նրա խորհրդականները լավ չեն ներկայացրել, որտեղ առաջին իսկ օրվանից այնտեղ եղել է հստակ ձևակերպված, որ ռուս սահմանապահները սահմանապահ ծառայություն են իրականացնելու։ Կորյուն Սիմոնյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն այսօր։ Մանկական աշխարհ հանրախանութը վերակառուցման ընթացքի մեջ է։ Սոգլասի Արմենիա ընկերությունը շրջայց է կազմակերպել հանրախանութի շենքի տարածքում, որը պատկանում է հենց ընկերությանը։ Սոգլասի Արմենիա ընկերության գլխավոր տնօրեն Ավետ Անդոնցը նշում է, որ բազմաֆունկցիոնալ կենտրոնը ներառելու է թե առևտրային, թե ժամանցային և բիզնես տարածքներ։ Ավարտվում են նաև հակահրդեհային պաշտպանության աշխատանքները, և եթե չլինեն խոչընդոտներ, որոնց բախվում են գրեթե ամեն շաբաթ, ապա շինարարությունը կավարտվի հաջորդ տարի ամռանը։ Իսկ ինչ խոչընդոտների մասին է խոսքը, Ավետ Անդոնցը հենց շրջայցի ընթացքում մանրամասն ներկայացրեց օրերս ընկերության դեմ տեղի ունեցած ապօրինությունների մանրամասները։ Դեռևս հոկտեմբերի 11-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության կենտրոնական բաժնի աշխատակիցները մի խումբ կարմիր բերետավորների հետ աջակցել են ընկերությանը պատկանող տարածք ներխուժմանը։ Պատճառն այն է, որ ոստիկանության աշխատակիցները առանց սերվիտուտի պատշաճ իրավունքի փորձել են ապահովել այլ սեփականատիրոջ իրավունքը Արամի փողոցում շինաշխատանքներ կատարելու համար։ Ավելին, ոստիկանների կողմից
վարչական ձերբակալման են ենթարկվել Սոգլասի Արմենիա ընկերության աշխատակիցները, ովքեր գույքի ոչնչացման վտանգով պայմանավորված փորձել են թույլ չտալ իրենց ընկերության սեփականություն հանդիսացող տարածք ապօրինի ներխուժած շինարարական տեխնիկայի գործողությունները։ Տեղի ունեցածը ըստ ընկերության պատասխանատուների ունի նախապատմություն։ Մյուս ֆիզիկական անձանց պատկանող տարածքի 3 կողմերը ըստ կադաստրի կոմիտեի տրված պետական վկայականի պատկանում են Սոգլասի Արմենիա ընկերությանը։ Իսկ 4-րդ կողմը մոտ 80 սանտիմետր լայնություն ունի, որտեղով տեխնիկայի մուտքը հնարավոր չէ։ Բացի այդ, խնդրահարույց տարածքով անցնում են քաղաքի համար կարևոր նշանակության կոմունիկացիաներ, ինչպես նաև գազատար խողովակ։ Պարոն Ադոնցը տեղի ունեցածն անվանում է ապօրինություն և նշում է, որ այս ամենին տրվելու է իրավական գնահատական և հնարավոր բոլոր տարբերակներով պաշտպանելու է իր սեփականության խախտված իրավունքը։ Այս ամենը աջակցելու, այս ամենին օգնելու, այսինքն երբ որ գալիս է դրամը, կա պրոյեկտը և միայն թե կարծես թե մնում է աջակցել, այստեղ ցավոք ստարտի մենք հանդիպում ենք նորից ու նորից շատ ցածրորակ արձագանքի հետ ուժային մեթոդներով։ Վիճելի տարածքը, որն այս պահին հատկացվել է այլ ընկերության, նախկինում պատկանել է Սոգլասի Արմենիա ընկերությանը, որտեղ 2012-ից 13 թվականներին տեղադրվել են կոյուղատար և գազատար խողովակներ։ Կոյուղատար խողովակը սպասարկում է հյուսիսային պողոտայում գտնվող մի շարք բնակելի շենքերի և կոմերցիոն տարածքների, որտեղ այս պահին գործում են մի շարք հեղինակավոր բրենդային խանութներ և հասարակական նշանակության օբյեկտներ։ Ընկերությունն ահազանգում է, որ եթե ապօրինությունը շարունակվի, շուտով մայրաքաղաքի Աբովյան և Արամի փողոցները կլցվեն կոյուղատարի պարունակությամբ, որն այս պահին վնասել են մյուս տարածքի սեփականատերերը։ Մի քանի օր առաջ էլ Սոգլասի Արմենիա ընկերության գույքի վնասմամբ մյուս սեփականատերերը փորձել են մուտք գործել տարածք, ինչը կանխվել են ոստիկանների և աշխատակիցների կողմից։ Այս մասով Սոգլասի Արմենիան նշում է, որ տվյալ ընկերությանը շինթույլտվություն է տրվել մոտ 330 քառակուսի մետր տարածքի վրա 7 հարկից բաղկացած շենք կառուցելու համար, այն դեպքում, երբ հեղինակավոր մի շարք ընկերությունների հետ համատեղ Սոգլասի Արմենիա ընկերությանը հարակից տարածքում նույնիսկ 4 հարկից բաղկացած շինության նախագծման թույլտվություն տալը մերժվել է, ինչը պարունակում է երկակի ստանդարտների ռիսկեր։ Ընկերության իրավաբան Հովանես Վարդանյանը նշում է խնդիրները, որոնք խանգարում են շինարարության ընթացքին։ Կա անցկացված կոյուղի, որը սպասարկում է հասարակական շահեր, այս շենքեր, հասարակական տարածքներ եւ այլն։ Կա գազատար և կա մուտքի ելքի խնդիրներ, այսինքն առնվազն 3 խումբ խնդիրներ, որոնք պետք է վերջնական դատական համակարգով դատակնության ընթացքում լուծում ստանան, հա, ինչ-որ X խնդիրներ, պայմանական ասենք, օրինակ եմ ասում, հա, զոտ հիպոթետիկ, ասենք կոյուղին պետք է տեղափոխել, նոր մտնել ինչ-որ շինարարություն անել, գազատարը պետք է տեղափոխել, նոր մտնել ինչ-որ շինարարություն անել, կամ միգուցե դրա հետևանքով, որ անցնում է կոյուղի կամ անցնում է գազատար, մուտք երկ չկա, շինարարություն թույլտվությունը պետք է ուղղակի անվավեր ճանաչվի։ Սրանք բոլորը խնդիրներ են, որոնք ենթակայ քննության։ Տարածքը դեռևս վիճելի է, քանի որ Սոգլասի Արմենիա ընկերությունն այս տարվա մայիս ամսին գանգատ է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի առաջին արձանագրության առաջին հոդվածով և 6-րդ հոդվածով, որն ընդունվել է քննության։ Այն է արդար դատաքննության իրավունքի և սեփականության իրավունքի խախտում։ Միդն այս պահին քննում է Սոգլասի Արմենիա ընկերության միջնորդությունը գանգատն առաջնահերթության կարգով քննելու վերաբերյալ։ Այս պահին Աբովյան և Արամի փողոցների խաչմերուկներում շարունակվում է վնասված մնալ կոյուղատար խողովակը, որը սպասարկում է մի շարք բրենդային խանութների և բնակելի շենքերի։ Պատկան մարմինների արձագանքն ուշանում է, այսպես շարունակվելու դեպքում մայրաքաղաքի կենտրոնական փողոցները կլցվեն կոյուղատարի պարունակությամբ։ Ինես Ասուքյասյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն Այսօր։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանի նախաձեռնությամբ արդարադատության նախարարության ներգրավմամբ դեռևս 2022 թվականի նոյեմբերից հերթական ոտնձգությունն է իրականացվում դատական իշխանության անկախության սահմանափակման ուղղությամբ։ ԲԴԽ կողմից կազմվել էր նախագիծ և հանրային ու մասնագիտական քննարկման քող ապահովելու նպատակով կազմակերպել էր քննարկումներ, որոնց նպատակը դատական իշխանության կառավարման կարևոր մարմիններից մեկի՝ դատավորների ընդհանուր ժողովի, դատավորների գործունեության գնահատման հանձնաժողովի վերացումը կամ ձևափոխումն էր և ԲԴԽ նախագահի կողմից դատական իշխանության նկատմամբ նոր լծակներ ստանալու հնարավորությունը։ Այս մասին հայտարարություն է տարածել դատավորների միության նախագահ Ալեքսանդր Ազարյանը, շարունակելով. Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին սկզբնական նախագծով նույնիսկ առաջարկվել է դատավորների գործունեության ստուգումը վերապահել ոչ միայն դատական դեպարտամենտին, այլև արդարադատության նախարարությանը։
Այնուհետև դատավորների եւ նույնիսկ իրենց կողմից հրավիրված միջազգային փորձագետի առարկությունների պայմաններում որոշակի նահանջ արձանագրեցին սկզբնական ցանկություններից եւ կազմեցին նախագիծ, որով ի թիվս այլոց առաջարկում էր առնվազն 2 տարվա աշխատանքային ստաժ ունեցող դատավորներին ստուգել 2 տարին 1։ Իսկ գործընթացը իրականացվելու էր մեծամասամբ ոչ դատավորներից կազմված եւ իրենց կողմից ձևավորված հանձնաժողովի միջոցով։ Այսինքն, ըստ էության փորձ է կատարվել մշտական վերահսկողություն սահմանել դատավորի գործ նկատմամբ, իսկ վերահսկողի դերում հանդես էին գալու մեծամասամբ քաղաքական իշխանության ուղղակի ազդեցության տակ գտնվող կամ նրանց ընտրությամբ առաջարկվող սուբյեկտները՝ ԲԴԽ-ն ու դատական դեպարտամենտը։ Թեև դատավորները դեռևս 2022 թվականի նոյեմբերից բացասական դիրքորոշումներ են հայտնել նմանատիպ փորձերի վերաբերյալ, սակայն բարձրագույն դատական խորհրդի նախագահն ու նրա ենթակա պաշտոնատար անձինք փորձել են իրականացնել նշված փոփոխությունները, ստեղծելով հանրային քննարկման պատրանք, նախագիծը մատուցելով իբրև դատական իշխանության նախաձեռնություն։ Դեռ ավելին, Կարեն Անդրեասյանը, ինչպես ԲԴԽ-ի, այնպես էլ անձնական կայքերում իր ցանկությունները ներկայացրել է որպես կայացած իրողություն և բոլոր միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ հանդիպումներից հետո նշել է, թե վերջիններից ներկայացրել է նոր գնահատման համակարգը, ակնկալելով աջակցություն։ Նմանատիպ վարկակից է դրսևորել նաև արտադրության նախարարությունը, նշելով, թե տեղի են ունեցել դատավորների գնահատման նոր համակարգի ներկայացման նվիրված քննարկումներ, այսինքն այն որպես կայացած իրողություն էին համարում։ Հետագայում նախարարությունը նախագծի փաթեթը ակամա ներկայացրել է Վենետիկի հանձնաժողովի քննարկմանը։ Վենետիկի հանձնաժողովին նախագծի վերաբերյալ բացասական կարծիք է ուղարկել նաև դատավորների միությունը։ 2024 թվականի հոկտեմբերի 14-ին հրապարակվել է Վենետիկի հանձնաժողովի ընդգրկուն և բացասական դիրքորոշումը նախագծի գրեթե բոլոր առանցքային կետերի վերաբերյալ, որը համահասանելի է կազմակերպության կայքում։ Այսպիսով հերթական անգամ փաստվում է, որ ԲԴԽ-ի դեմս խորհրդի նախագահի նոր օրենսդրական նախագծի փաթեթով փորձել է սահմանափակել դատական իշխանության անկախությունը, նրա կառավարման մարմիններից մեկը՝ դատավորների գնահատման հանձնաժողովը, ներառելով իր վերահսկողության տակ։ Ադրբեջանը պատրաստվում է նոր ճնշումների փուլին, իսկ Հայաստանում իշխող կառավարչի քայլերն ուղղված են բացառապես իշխանության պահպանմանը։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Մինչ Ադրբեջանն իր առավելապաշտական պահանջներով բանակցային գործընթացը տանում է փակուղի, իսկ զուգահեռ կոշտ ռետորաբանություն բանեցնում, հայաստանյան իշխանության անելիքն է դարձել իր ներքին գզվրտոցները հրապարակային դաշտ հանելն ու ընդդիմության և նրա առանձին գործիչների դեմ տեղեկատվական կեղտոտ օպերացիաներ իրականացնելը։ Ադրբեջանը պատրաստվում է նոր ճնշումների փուլին, որն ամենատարբեր դրսևորումները կարող է ստանալ, իսկ Հայաստանում իշխող կառավարչի քայլերն ուղված են բացառապես իշխանության պահպանմանը։ Դրանով պայմանավորված երկրորդ-երրորդ նախագահներից մինչև սոցիալական ցանցերում ակտիվություն դրսևորող և իրենց երկրի ճակատագրի նկատմամբ ոչ անտարբեր քաղաքացիները մշտապես իշխանության թիրախում են։ Ուշադրություն դարձրեք, թե ում և որ ուժերի միջոցով են աշխատում ընդդիմության դեմ։ Սերժ Սարգսյանն իհարկե այս առումով վաղուց ձևավորված իմունիտետ ունի, սակայն քաղաքական գործընթացները ճիշտ գնահատելու և յուրաքանչյուրի հեությունը հասկանալու համար պետք է հստակ հասկանալ, թե ովքեր են համաձայնվում իշխանության խաղի մեջ մտնել և իշխանության պահպանման գործիք դառնալ, գրել է Աբրահամյանը։ Հայաստանում վերջին մեկ շաբաթում արձանագրվել են կորոնավիրուսային հիվանդության դեպքեր, որոնք նախորդ շաբաթվա համեմատ աճել են 22.5%։ Տեղեկությունը հայտնում է առողջապահության նախարարության մամուլի ծառայությունը։ Հայտնաբերվել են ռինովիրուսի և կորոնավիրուսային հիվանդության հարուցիչներ։ 14 օրվա ընթացքում արձանագրված դեպքերը նախորդ նույն ժամանակահատվածի համեմատ նվազել են 31%, հայտնում է նախարարությունը։ Նշվում է, որ սուր շնչառական վարակներն աշխարհում ամենատարածված հիվանդությունների խումբն են, որոնց հարուցիչները հիմնականում վիրուսներն են՝ գրիպը, ռեսպիրատոր սինցիտիալ վիրուսը, ադենովիրուսը, բոկավիրուսը և այլ վիրուսային հարուցիչներ։ Հոկտեմբերի 7-ից 13-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանում արձանագրվել է սուր շնչառական վարակներով պայմանավորված միջին ակտիվություն։ Հիվանդությունը նախորդ շաբաթվա համեմատ աճել է 1.2 անգամ, ինչը համահունչ է սեզոնի նշված ժամանակահատվածին։ Իսկ նախորդ շաբաթվա միևնույն ժամանակահատվածի համեմատ ցածր է 1.1 անգամ։ Դեպքերի 71%-ը կազմել են 0-ից 18 տարեկանները, ասված է հաղորդագրությունում։ Համաճարակաբանական դիտարկման շրջանակներում նմուշների լաբորատոր հետազոտությունների արդյունքում գրիպի վիրուսներ չեն հայտնաբերվել։ Սուր շնչառական վարակներով չհիվանդանալու, ինչպես նաև բարդություններից խուսափելու նպատակով առողջապահության նախարարությունը
որ դորում է պատրաստվել սեզոնային գրիպի դեմ։ Խուսափել սուր շնչառական վարակներին բնորոշ ախտանշաններով հիվանդների հետ շփումից, հիվանդ լինելու դեպքում մնալ տանը, հրավիրել տեղամասային բժշկին և չզբաղվել ինքնաբուժությամբ։ Կերատեսչությունը նաև կոչ է արել չօգտագործել հակաբիոտիկներ, քանի որ դրանք ցուցված չեն գրիպի և սուր շնչառական վարակների համար։ Հագնվել եղանակին համահունչ, պահպանել հազի և փրշտալու վարվելակարգը, օգտագործել հնարավորինս շատ հեղուկներ, հաճախակի օդափոխել փակ տարածքները, ինչպես նաև հետևել անձնական հիգիենային։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն հանձնարարակատար Ժոզեփ Բորելը հայտնել է, որ Եվրամիության անդամ երկրների արտգործնախարարները քննարկել են Վրաստանում և Մոլդովայում ընտրություններից առաջ տիրող իրավիճակը։ «Մենք քննարկել ենք իրավիճակը Մոլդովայում և Վրաստանում։ Առաջիկա շաբաթներին երկու երկրներին էլ սպասվում են վճռորոշ ընտրություններ։ Մոլդովան զգալի առաջընթաց է գրանցում Եվրամիությանն անդամակցելու ուղղությամբ, չնայած Ռուսաստանի կողմից աջող ճնշմանը։ Վրաստանում պատկերն ավելի մռայլ է համեմատած Մոլդովայի հետ։ Վրաստանում իշխող կուսակցության գործողությունները, հայտարարություններն ու նախընտրական խոստումները երկիրը հեռացնում են Եվրամիությանն անդամակցելու ճանապարից և տանում են դեպի ավտորիտարիզմ։ Ուստի Եվրամիությանն անդամակցելու գործընթացը դեֆակտո կասեցված է», ասել է Բորելը։ Նա նշել է, որ պետք է սպասել գալիք խորհրդարանական ընտրությունների արդյունքներին, որոնք ըստ Բորելի վճռորոշ փորձություն կլինեն Վրաստանի ժողովրդավարության և Եվրամիության անդամակցության ճանապարհի համար։ Ադրբեջանն ու Իրանը քննարկել են Իրանի տարածքով դեպի Նախիջևան երկաթգծի կառուցումը, ինչի մասին X սոցիալական ցանցում գրել է Ադրբեջանի երկաթուղիներ ՓԲ-ի նախագահ Ռովշան Ռուստամովը։ Նա այս հարցը քննարկել է իր իրանցի գործընկեր Ջաբար Ալի Զաքերի Սարդրուդիի հետ Թեհրան կատարած այցի շրջանակում։ «Մեր քննարկումների թեման երկաթուղային գծի կառուցումն էր, որը Իրանի տարածքով ուղիղ ցամաքային կապ կապահովի արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանի և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև. Բացի այդ, մենք քննարկել ենք հյուսիսարավ Միջանցքի երկայնքով համագործակցության ամրապնդման հարցերը և խոսել երկու երկաթուղիների զարգացման ուղղությամբ, ադրբեջանական երկաթուղիների ձեռնարկած քայլերի, ինչպես նաև մեր ապագա ծրագրերի մասին», գրել է Ռուստամովը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը կմասնակցի Ստամբուլում կայանալիք 3+3 հարթակի նիստին, որը տեղի կունենա հոկտեմբերի 18-ին։ Այս մասին 10-ին հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ «Հիշեցնենք, որ 3+3 խորհրդակցական հարթակի առաջին նիստ անցկացվել է 2021 թվականի դեկտեմբերին. Այդ ժամանակ նիստին մասնակցել էին Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարների տեղակալները. Վրաստանը հրաժարվել էր մասնակցել հանդիպմանը. Հարթակի երկրորդ նիստը արտգործնախարարների մակարդակով կայացել է 2023 թվականի հոկտեմբերին Իրանի մայրաքաղաք Թեհրանում։ Վրաստանը չի մասնակցել նաև հարթակի երկրորդ նիստին։ Ավելի վաղ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից հայտնել էին, որ պաշտոնական Երևանը դեռ չի կողմնորոշվել մասնակցելու է Թուրքիայում կայանալիք առաջիկա հանդիպմանը, թե ոչ։ Իրանը դադարեցնում է բոլոր թռիչքները դեպի Եվրոպա Իրանեի պետական ավիաընկերության դեմ Եվրամիության նոր պատժամիջոցներից հետո։ Իրանական լրատվամիջոցների փոխանցմամբ այս մասին հայտնել է Իրանի ավիափոխադրողների ասոցիացիայի ղեկավար Մաքսուտ Էսաադի Սամանին։ Իրանի դեմ Եվրամիության նոր սահմանափակումների հայտարարումից մի քանի ժամ անց իրանական փոխադրողն ուղևորներին հաղորդագրություններ է ուղարկել դեպի Եվրոպա բոլոր չվերթները չեղարկելու մասին։ Նշվում է, որ դա կապված է իրանյան ավիափոխադրողներ դեմ Բրյուսելի որոշման հետ։ Նշենք, որ հոկտեմբերի 14-ին Եվրամիության պատժամիջոցների նոր ցուցակում ավելացել են իրանական 3 ավիաընկերություններ։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Եվրամիությունն Իրանի դեմ նոր պատժամիջոցներ կսահմանի իբր Ռուսաստանին բալիստիկ հրթիռների մատակարարման պատճառով։ Համապատասխան որոշումն ընդունվել է Լյուքսեմբուրգում Եվրամիության երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդակցության արդյունքում։ Նշենք, որ ավիաընկերություններից միայն Iran Air-ն էր, որ թռիչքներ էր իրականացնում դեպի եվրոպական երկրներ։ Իրանական ավիափոխադրողների ասոցիացիայի ղեկավարի խոսքով տարածաշրջանի իրավիճակից ելնելով որոշ արտասահմանյան ավիաընկերություններ սահմանափակել են իրենց թռիչքը դեպի Իրան։ Հետևաբար այս իրավիճակում եվրոպական թռիչքների մի մասն այսուհետ կիրականացվի տարանցիկ երկրի միջոցով։ Այս ժամի համար պատրաստել ենք այսքանը։ Մեր եթերում շարունակեք ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մենք կհանդիպենք 22:30-ին։